Պատրաստվի Արմինե Ֆանյան։ Շնորհակալություն, շնորհակալություն հնարավորության համար։ Հարգելի հայրենակիցներ, քննարկում ենք քաղաքական հետապնդումների հարցը Հայաստանի Հանրապետությունում։ Ես գտնում եմ, որ այս մարդկանց անունները ինչքան տաս, այդքան անհրաժեշտ է եւ քիչ է։ Դրա համար էլի մեկ բառով անդրադառնանք, որ ուղղակի խոսքի համար, բռնություն չի ենթադրող, իրանից որևէ հանցագործություն չի ենթադրող խոսքի համար ազատազրկված է Միքայել Սրբազանը։ Միտինգներ, հանրահավաքներ կազմակերպելու, գուցե լավ նախապատրաստվելու հանրահավաքներ կազմակերպելու համար ներողություն, ազատազրկված է Բագրատ Սրբազանը, հայտնի 18 արդարների գործով։ Նաև վերջերս ազատազրկվեցին սուր խոսքի համար Վազգեն Սաղաթելյանը, Նարեկ Սամսոնյանը, մեր ձևով եկեղեցու կողքը կանգնելու խոսքի համար ազատազրկված է Սամվել Կարապետյանը, եւ հետաքրքիրն այն է, որ այս դեգրադացիան մենակ իրավապահ համակարգում չէ եւ դատական համակարգում չէ նմանատիպ հարցերում։ Դեգրադացիան քաղաքական հետապնդումների տեսանկյունից պետական ապարատում, նաև վարչական այսպես կոչված անկախ մարմիններում է։ Մասնավորապես հանրային ծառայությունների կարգավորման հանձնաժողովն է այս նույն թեմայի մեջ, երբ գուցե էլեկտրական ցանցերում առկա իրական խնդիրները բացահայտելու, գուցե կազմակերպությանը իսկապես ցավեցնելու ինչ-որ տուգանքներով, հանձնարարականներով խնդիրներ լուծելու նպատակ հետապնդելու փոխարեն, ըստ էության ինչով է զբաղված հանձնաժողովը, մեծ հաշվով սեփականության իրավունքից ներդրողի խլելով եւ լիցենզիայի դադարեցումը ուրիշ ձև երևի թե դժվար է բնորոշել։ Առհասարակ քաղաքական հետապնդումը ցանկացած պարագայում է խտրականություն, բայց այստեղ գործընկերներս նշեցին, ես էլ կուզեմ նշել, որ այս խտրական ամբողջ այս շքերթի մեջ երկրորդ շերտով խտրական վերաբերմունքը գնաց Լիդիա Մանթաշյանի նկատմամբ, որը նորից 18 արդարների գործով, երբ շուրջ 10 թե գուցե ավել մարդ խափանման միջոցների փոփոխությունից հետո Լիդիա Մանթաշյանի խափանման միջոցը չփոփոխվեց, ինչ որ մեր համար անհասկանալի, գուցե ինչ որ վրեժխնդրության հարցերից ելնելով, չգիտեմ։ Ամեն դեպքում հիմա բոլորս քննարկում ենք, որ եվրոպական կառույցները, մարմինները կամ արևմտյան առհասարակ լուռ են, չեն խոսում իրավունքների պաշտպանությամբ տրադիցիոն կերպով, հա, մասնագիտացված հասարակական կազմակերպությունները բերանները ջուր են առել, որովհետև ինչպես երեկ շատ դիպուկ գրել էր լրագրող Արամ Աբրահամյանը, դրա համար դրամաշնորհներ չեն բաժանվել, չեն հայտարարվել։ Ես կարծում եմ, որ նմանատիպ խնդիրները, եթե մի պահ վերանանք, որ իշխանափոխությունը իհարկե անհրաժեշտ է, բայց արդյոք հարցնելով այս հարցադրումը անելով արդյոք բավարար է թե ոչ, ես կարծում եմ երկու ամեն դեպքում խնդիր կա, երկու նպատակ կա, որին պետք է հասարակական քաղաքական դաշտը ձգտի։ Մեկը դա քաղաքական բալանսի առկայությունն է, որը կարծում եմ, թե երբեք չենք ունեցել, մեկն էլ հասարակական ինստիտուտներ, մասնավորապես քաղաքացիական հասարակության ձևավորման խնդիրն է։ Քաղաքական բալանսի մասին շատ կարճ գործընկերները խոսեցին, օրինակ 3/5-ի կամ 70%-ի խնդրի մասին որոշումների ընդունման, այնուամենայնիվ մեր հասարակությունը պետք է հասնի այն աստիճանի ընտրություններին մասնակցելով, որպեսզի իշխող ուժի եւ ընդդիմադիր ուժի կամ ուժերի միջև տարբերությունը տոկոսային իմաստով, ներկայացվածության իմաստով այս դահլիճում չլինի ավելին, քան օրինակ, չգիտեմ, 5-6 պատգամավորն է, երբ այն 3/5 որոշումները, որոնք պահանջվում են, ինչ որ 3/5-ով ընդունվող որոշումները, հնարավորությունը լինի ընդունելու բացառապես ընդդիմադիր ուժերի հետ ինչ որ կոնսենսուսի գալու արդյունքում, գուցե այդ որոշումների ցանկն էլ պետք է մեծացնել։ Երկրորդը, ես ասացի քաղաքացիական հասարակության ձևավորումը, ինչու ձևավորումը, որովհետև համաձայնվենք, որ մենք տարիների վեր մտածելով, որ ունեցել ենք քաղաքացիական հասարակություն, իրականում աութսորս ենք արել քաղաքացիական հասարակությունը Եվրոպային, Միացյալ Նահանգներին, որը չեմ ասի, որ վատ է, բայց մենք խնդիր ունենք մեր հանրային օրգանիզմի իմունային համակարգի զարգացման այն պարագաներում, երբ որ աշխարհաքաղաքական պայմաններից ելնելով այդ մարդիկ նորմալ է, շահագրգռված չեն այդ դրամաշնորհները շարունակեն այն նույն շահերի, այն նույն բծախնդրության տեսանկյունից, որ անում էին առաջ։ Եվ Այդ գործունեությունը շատ խոսվեց, ընկերները խոսացին համակարգման, ինստիտուցիոնալիզացման թեմայով։ Ես գտնում եմ, որ խնդիրը ոչ թե քաղաքական ուժերի միասնական ինստիտուցիոնալիզացումն է, որը անհնար է, այլ հայ հասարակությունը պետք է վճարի իր ռեսուրսներով սեփական քաղաքացիական հասարակության մարմինները, օրգանները ստեղծելու համար, որը մեկ-երկու գոնե իշխանափոխությունից հետո ձեռք կբերի այդ հեղինակությունը, եւ ինչպես նաեւ գործընկերները ասացին, մենք չունենք թիվը, օրինակ, ներողություն, 10-20 վայրկյան, չունենք թիվը հետապնդվողների քաղաքական նկատառումներով, չունենք տվյալներ եւ այլն եւ այլն, կլինեն այն հեղինակավոր հասարակական կազմակերպությունները, ում բոլորս կկարողանանք հղում կատարել։ Մենք շատ լուրջ այդ խնդիրը ունենք, որովհետեւ, այո, Amnesty International-ը, Human Rights Watch-ը միշտ չէ, որ այդ տվյալները կարտացոլեն։ Մենք ունենք գոնե հայ հասարակության շրջանում այդ հասարակական իրավապաշտպան կազմակերպությունների ձևավորման խնդիրը, եւ նորից եմ ուզում ես մեսիջը տամ, որ դրա համար, ժողովուրդ ջան, պետք է վճարենք, պետք է մեր մեծ կարողություններ ունեցող մարդիկ, որոնք շատ լավ գործեր են արել այս հասարակության համար տարիներ ի վեր, տասնյակներով ի վեր, տասնամյակներով ի վեր, հումանիտար ասպեկտում, կրթական ասպեկտում, մյուսով, բայց իմ գոնե հիշողության մեջ երբեք չեն արել այդ կանոնավոր կոնստանտ ներդրումները իրավապաշտպան կազմակերպությունների ձևավորման, ռեսուրսների ընծայման եւ գոնե 10-20 տարով իրենց գործունեության հնարավորություն տալու համար։ Որպես հասունացած հասարակություններ, արևմտյան հասարակությունները դրան հասել են, մենք էլ պետք է այդ նպատակը դնենք եւ ի վերջո հասնենք, որովհետեւ քաղաքական կուսակցությունների եւ իրավապաշտպան ՀԿ-ների նպատակներն ու գործունեությունը չեն կարող նույնացվել, չպետք է նույնացվեն եւ երկուսն էլ լավ վիճակով եւ կարողություններով մեզ անհրաժեշտ են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հարգելի հայրենակիցներ, մինչ Արմինե Ֆանյանին ձայնը տալը, ես ուզում եմ տեղեկացնել, որ ցավոք սրտի ես էլ ստիպված եմ գնալ հիմի դատավար։